լավ հանձնեմ ու լավ քաղաքագետ դառնամ։ Իսկ դու մտածում ես միայն ինձ ամուսնացնելու մասին։ Աղջիկ ջան, կարող ես դիտես ամեն օր քաղաքից հետնազոպիտի ունենաս։ Տիկնիկային ներկայացումը ջրափի համայնքում է, այս անգամ կայացած տիկնիկային ներկայացման տիկնիկները կարել էին ջրափեցի կանայք, իսկ դերակատարները դերասանները, ջրափիի միջնակարգ դպրոցի աշակերտներն էին։ Ծրագիրն իրականացվել էր կանանց իրավունքների տուն հասարակական կազմակերպության հայտարարած դրամաշնորի հաղթող թիմերից մեկի նախաձեռնությամբ։ Ինքս լինելով կին, մտահոգված եմ կանանց հարցերով և երբ որ հնարավորություն ստեղծվեց գնալ ինչ-որ համայնքներ և այնտեղ ևս իմ փորձը փոխանակել կանանց, ես որոշեցի ջրափի համայնքում իրականացնել, քանի որ մի քանի անգամ եղել էի այս համայնքում ու տեսել էի կանանց ինչպիսի դեր ունեն իրանք։ Ծրագիրը հիմնականում ուղված է կնոջ դերի կարևորմանը, կնոջ իրավունքների պաշտպանմանը, կինը կարող է որոշում կայացնել, տիկնիկների միջոցով մենք բեմականացում ենք արել, բեմականության մեսիջն է դա ասում։ Բացի տիկնիկագործության դասընթացներից ջրափիի կանանց ու աղջիկների հետ անցկացվել են նաև տարաբնույթ իրազեկման աշխատանքներ։ Նպատակը համայնքներում բնակվող կանանց ինտեգրումն է, ակտիվ գործունեության մեջ և նրանց սեփական իրավունքներին ծանոթացնելը։ Երեխաները դաստիարակվեցին այն գաղափարով, որ նաև կնոջ դերը և կնոջ իրավունքը համայնքում կարող է որոշիչ լինել, կարող է կինը մասնակցելով տարբեր դրամաշնորներ նաև ինքը բերել համայնք և նպաստի համայնքի զարգացմանը։ Տիկնիկային ներկայացումը նպատակ ուներ իր բովանդակությամբ ևս մեկ անգամ հիշեցնել կանանց կրթության ստանալու, աշխատելու և նմանատիպ այլ իրավունքների մասին։ Ծրագրին մասնակցող կանայք ոգևորված էին սեպտեմբերից մեկնարկած աշխատանքներն իրենց արդյունքը տվել են։ Շատ հետաքրքիր էր, ճիշտ ասած, երբ իմացա, ես էլ որոշեցի մասնակցեմ, պատրաստեցինք տիկնիկներ և երեխաներ աղջիկս էլ մասնակցում։ Կարին էլ սիրում եմ, մեքենայով կարել։ Տրեպսիմ է, որ առաջարկեց, հաջելի է շատ, ուզում է անպայման ինչ-որ մի բանով մասնակց է էլի, տիկնիկների հետ աշխատելը շատ հաջելի է։ Ես այս ծրագրից հասկացա, որ կինը նույնպես համայնքում կարող է որոշում ներկայացնել և կինը առաստաղամարտու կարող է որոշում ներկայացնել։ Տեսնելով համայնքներում կանանց պասիվությունը, այսպիսի ձեռնարկների անհրաժեշտություն կա, նշում են ծրագրի հեղինակները։ Անհրաժեշտ է գյուղական բնակավայրերում ապրող կանանց հետ տանել հետևողական աշխատանք։ Տիգրանուհի Կուրղինյան, Խան Հովանիսյան, այսօր։